արձագանքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խոջյան, այժմ հարցեր, պարոն Խոջյան, խնդրեմ պարոն Թոմասյան։ Շնորհակալություն, պարոն Խոջյան, ճիշտ ասած ամենաշատ հարցերը ձեր նախարարությանն են ուղղված, բայց կփորձեմ համառոտ լինել։ Այս տարի եւս ցավոք սրտի, ինչպես բոլոր տարիներին, ականատես եղանք կարկուտի դեպքերի եւ կուզենայի իմանալ արդյոք վնասները գնահատված են, տնտեսվարողների այգեգործների կրած վնասները, արդյոք կային տնտեսվարողներից ոմանք, որոնց այգիները ապահովագրված էր եւ ինչ է նախատեսվում փոխհատուցման հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թոմասյան, նշեմ, որ ընդհանուր առմամբ այս հարցին պատասխանելուց պետք է մի քիչ հետ գնամ եւ պատմական ակնարկով, թե ինչ ենք մենք ունեցել 2023 թվականին գյուղատնտեսության ապահովագրությունում, ինչ խնդիրներ առաջացան 2024-ին եւ ինչին ենք առերեսվել 2025-ին։ 2023 թվականին ընդհանուր հավաքագրված ապահովագրավճարը կազմել էր 1.8 միլիարդ դրամ, իսկ ֆերմերներին փոխհատուցված գումարը կազմել էր ընդհանուր 2.7 միլիարդ դրամ։ Հետևաբար նշանակում է, որ ապահովագրական ընկերությունները իրենք ավելի քիչ գումար են հավաքագրել, քան փոխհատուցել էին ֆերմերներին։ Ծրագրին մասնակցում են Հայաստանի ապահովագրական ընկերությունները եւ այդ ժամանակ այդ ռիսկը վերաապահովագրում կար եւ ռիսկը կրում էր վերաապահովագրող կազմակերպությունը։ Այս փոխհատուցումների անհամաչափ բաշխվածությունը վերաապահովագրող ընկերությունը ստիպեց, որ 2024 թվականի փետրվարին դադարեցնի վերաապահովագրման իր առաքելությունը եւ Հայաստանի կառավարությունը այս մասով ձեռք մեկնեց ապահովագրական ընկերություններին առաջարկություն անելով մեղմել իրենց ապահովագրական այն ռիսկը, որը կրելու էր վերաապահովագրող ընկերությունը։ Եվ 2025 թվականի համար առաջարկվեց, որպեսզի մենք փոխհատուցենք ոչ թե 50-ից 60%-ը ապահովագրավճարի, այլ 70-ից 80%-ը, եւ նաեւ կառավարությունը առաջարկեց ապահովագրական ընկերություններին, որ եթե հավաքագրված ապահովագրավճարի նկատմամբ վնասաբերության տոկոսը 200%-ից ավել կլինի, ապա կառավարությունը կփոխհատուցի նաեւ դրանից ավել գումարը։ Մեր գործընկերների հետ կենտրոնական բանկի ինքը ապահովագրական գործընթացը որպեսզի ամբողջական լինի եւ ճիշտ լինի, որովհետեւ մենք բազմաթիվ անգամ նշել ենք տարբեր խնդիրներից, չեմ ուզում այս պահին անդրադառնալ, թե որոնք են եղել խնդիրները նաեւ, որոնք որ ազդել են ծրագրի չիրականացման կամ խնդիրները խորացման առումով, բայց ամեն դեպքում ուզում եմ նշել, որ 2025 թվականին եղել են քիչ թվով ապահովագրված հողատարածքներ։ Դա որոշակի առումով պայմանավորված է, որ ապահովագրական ընկերությունները զսպվածություն են ունեցել, այն ռիսկերը, որոնք որ իրենք առերեսվել են 2023, 22, 21 թվականներին, զսպվածություն են ունեցել 2025 թվականին, չնայած որ կառավարությունը ամեն դեպքում այդ առաջարկությունը արել էր։ Ինչ վերաբերում է վնասների գնահատմանը, վնասների մեծ մասը գնահատումներ իրականացված են, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության մեր գործընկերները մեզ փոխանցել են։ Ընդհանուր առմամբ տրամաբանությունը այս պահին հաշվարկները իրականացված են։ Պետք է նշեմ, որ ոչ բոլոր տվյալներն են ամբողջացված։ Քննարկումներ ունեցել ենք մեր ֆերմերային տնտեսություններին աջակցության նպատակով, քննարկումներ ունեցել ենք, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ հունիս ամսին նույնպես պատմականորեն բավականին ռիսկային է կարգտահարության առումով, մենք այս պահին դեռ վերջնական արձագանք չենք ներկայացնում, հունիսի 20-ից 25-ից հետո արդեն որոշակի ամբողջական պատկեր ունենալուց հետո նոր կկարողանանք վերջնական արձագանքել, որովհետև այն օրը, որը որ քննարկում ենք իրականացնում, օրինակ Շիրակի մարզում տեղած կարկուտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն զեկույցի համար, պարոն Խոջյան։ Ես ուզում եմ անդրադառնալ մեր մշակովյան եւ անմշակ հողային ֆոնդի խնդիրներին, մասնավորապես մոտ 400,000 հեկտար հողային ֆոնդ ունենք, որի կեսը մոտ չի մշակվում, եւ սա կարող եմ ասել նաեւ, որ շատ վտանգավոր է մեզ համար, որովհետեւ հողերը չօգտագործող ժամանակի ընթացքում դեգրադացվում են
աղակալվում, անապատացում, տեղատարում եւ այլ process-ներ, որոնք հետագայում այդ հողերը մշակման համար ուղղակի անպիտան են դարձնում։ Մենք ինչ ենք մտածում այս ուղղությամբ եւ երկրորդ հարցս գաղտնիք չէ, որ մանր հողակտորների վրա գյուղատնտեսությունը արդյունավետ չէ։ Դուք նշեցիք, որ հողերի կոնսոլիդացիայի պետական աջակցության ծրագիր ունենք, նաեւ նշենք, որ 5 հեկտարից սկսած 30% փոխհատուցումների մասին է խոսքը միավորման, բայց 12 հայտը բավականին համեստ թիվ է ամբողջ երկրի կտրվածքով։ Այս ծրագիրն է միայն թե հողերի խոշորացման մասով այլ մտքեր, այլ ծրագրեր, այլ պլաններ նույնպես ունենք։ Ինչ ենք մտածում այս մասով։ Շնորհակալություն Պարոն Խոջյան, քանի որ մեր այսօրվա օրակարգ բավականին ծանրաբեռնված է, խնդրում եմ փորձեք ժամանակի մեջ տեղավորվել։ Շատ լավ։ Պարոն Մկրտչյան, հողերի արդյունավետ օգտագործման նպատակով, ինչպես դուք նշեցիք, անհրաժեշտ է մի քանի միջոցառումներ։ Դա մեկ քայլանի լուծում չկա այս հարցին, որովհետև այն հարցը բազմաշերտ է։ Առաջինը անհրաժեշտ է, որպեսզի ֆերմերային տնտեսությունները կարողանան արդյունավետ օգտագործել։ Դրա հետ կապված մենք իրականացնում ենք բազմաթիվ ծրագրեր եւ մեր ծրագրերը նպաստում են, որպեսզի իրենք կարողանան բարձրացնել իրենց արտադրողականությունը, արդյունավետությունը եւ արտադրողականությունը։ Սկսած գյուղտեխնիկայի լիզինգի ծրագրից մինչև օրինակ ինտենսիվ այգեգործության ծրագիր։ Երբ որ մենք խոսում ենք ինտենսիվ այգեգործության ծրագրի մասին, մենք մի փոքր վարժություն ենք իրականացրել եւ փորձել ենք հասկանալ, թե օրինակ ինտենսիվ այգեգործությունը ինչքանով է նպաստել հողերի խոշորացմանը։ Եվ տեսել ենք, որ եթե այգեհիմնման սկզբից միջին հողակտորը 4.5 հեկտար է եղել, ապա ավարտին, մեկ շահառուի մասով եմ ասում, ապա ավարտին այն կազմել է 45.6 հեկտար։ Եվ տեսնում ենք, որ մոտավորապես 10 անգամ խոշորացում է տեղի ունեցել։ Սա ես խոսում եմ միայն այն համեստ մեր իրականացած վերլուծությանը, Ասիական զարգացման բանկի իրականացած վերլուծությունը, որը այսօր կարդում էի առավոտյան, այն խոսում է նրա մասին, որ այն մեծանալու է մինչև 95 հեկտարի։ Հիմնականում, եթե մենք տեսնենք, այդ այգեհիմնումներն իրականացվում են տարիներով, տասնյակ տարիներով չմշակված հողատարածքներում։ Իհարկե հողերի օգտագործման հետ կապված անհրաժեշտ է նաև իրականացնել հողերի գնահատում, հասկանալու համար թե դրանք իրոք վայելահողեր են թե ոչ, որ մենք իրականում հասկանանք թե ինչը չենք օգտագործում, դա մեկ։ Երկրորդը անհրաժեշտ է նաև ենթակառուցվածքների զարգացում, որովհետև մենք այսօր ունենք ընդամենը 159,000 հեկտար ոռոգելի տարածք եւ անհրաժեշտ է որպեսզի նաև ոռոգման ենթակառուցվածքները զարգանան։ Մենք այս իմ խոսքով նաև ուզում եմ կոչ անել, որ երբ որ մենք խոսում ենք ջրախնայող տեխնոլոգիաների կիրառման մասին, խոսքը նաև կաթիլային ոռոգումն է, ուզում եմ նաև կոչ անել, որպեսզի այդ տեխնոլոգիաները ավելի մասսայական մենք իրեն կիրառություն տանք եւ օգտագործենք, որպեսզի այդ ջրային ռեսուրսները հասանելի լինեն այդ տարածքը ոռոգելի տարածքները ընդլայնելու համար։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք։ Խնդրեմ պարոն Դանելյան։ Պարոն Խոջյան, գործընկերս քիչ առաջ ասեց կարկուտի եւ դրա հետևանքով տուժած մեր հարավոր քաղաքացիների խնդիրների մասին, ես ուզում եմ նաեւ ձեր ասացին շարունակությունը ապահովագրական